Բարև ձեզ, սիրելի քուր եղբայրներ։ Ուզում եմ մի թեմայով այսօր ձեր հետ խոսել, սիրելիներ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի քուր եղբայրներ։ Կարդամ սկզբից համարներ եմ անել 2 հատ Աստվածաշնչից, հետո կզրուցենք դրա վրայով։ Ես սա այս թեման համարում եմ շատ կարևոր թեմա, սա էլ ա մտնում Աստվածաշնչյան հիմքերից մեկի մեջ, սիրելի քուրս եւ եղբայրս։ Եվ ես ուզում եմ, որ այս մասին խոսեմ, հետո նոր անցնենք կոնկրետ հիմքերին, որոնք ես արդեն պատրաստել եմ։ Տեսեք, ես ուզում կարդալ Հռոմեացիների 8:28-ը։ Բայց գիտենք, որ Աստծուն սիրողներին ամեն բաները գործակից են լինում դեպի բարի նրանց, որ նախասահմանվելովը կանչված են։ Աստծու գործին գործակից են լինում դեպի բարի նրանց, ովքեր նախասահմանությունով կանչված են։ Եբրայցիների 4:16-ն էլ կարդամ, սիրելի քորս եւ եղբայրս, ու խոսենք այդ մասին։ 4:16-ը։ Ուրեմն համարձակությունով մոտենանք շնորհքի աթոռին, որ ողորմություն ընդունենք եւ շնորհ գտնենք պատճառ ժամանակին օգնելու։ Ուրեմն համարձակությունով մոտենանք շնորհքի աթոռին, որ ողորմություն ընդունենք եւ շնորհ գտնենք պատճառ ժամանակին օգնելու։ Տեսեք, սիրելի քուրս եւ եղբայրս, Աստվածաշնչի մեջ շատ տեղեր կա այս համարներով, շատ է գրված, եւ ամեն մի հավատացյալ շատ լավ է հասկանում։ Կան մարդիկ, կան կրոնավոր կազմակերպություններ, որ նրանք տասանորդ են քարոզում, փող են քարոզում, օգնություն են ուզում մարդկանց, նյութական օգնություն, խոստանալով նրանց, որ Աստված ձեր նյութականը կբազմացնի ու կշատացնի։ Ես հիմա ձեզանից օգնություն եմ խնդրում, բայց հոգևոր օգնություն եմ խնդրում, սիրելիներ, հոգու գործի համար, ոչ թե նյութական փող, բայց գործի համար, թեև եթե փողը հիմա լներ, ես վարձով կվարձեի մարդկանց, բայց քանի որ չկա, ես օգնության եմ դիմում ձեզ, սիրելի քուր եւ եղբայրներ, ով ունի հնարավորություն թարգմանելու այս տեսաժապավենները, խնդրում եմ, արձագանքեք ինձ, իմ հեռախոսի համարը, իմ Viber-ի, Skype-ի, ամեն համարել ունեմ ես, WhatsApp, Messenger, որը ուզենաք կարող եք զանգել, սիրելի քուրս եւ եղբայրս, եւ գործակից ըլնել, օգնող ըլնել տիրոջ գործի համար, թարգմանություններ, թե ռուսերեն, ով կարա անգլերեն, ով կարա մեկ այլ լեզվով, որ երկրում որ ապրում եք, այդ լեզուն լավ տիրապետում եք, տրամադրեք ձեր օրվա միջի 10 րոպեն տիրոջը, եւ ես թարգմանությունով օգնեք ոչ թե ինձ, այլ տիրոջը, որտեղ Աստված ասեց, որ գնացեք քարոզեք բովանդակ աշխարհով մեկ։ Այսօր ես հնարավորություն ունեմ, ու ոչ էլ ոչ մեկը հնարավորություն ունի ամբողջ աշխարհով մեկ գնալու քարոզի, գնալու դռնե դուր, ջուղի ջուղ մտնելու քարոզի անհավատների, ովքեր որ գնում են քարոզելու, սիրելիներ, ստադիոնում կամ ինչ-որ մի մեծ դահլիճում են հավաքվում, ունտեղ քարոզում ասո խոսքը հետ է գալի, ինքը քարոզում է այն մարդկանց, ովքեր լսել են, ովքեր գիտեն, բայց այն մարդկանք, որ չեն լսել ասու խոսքը, նրանք պետք է որ լսեն, որ դարձի գան, նրանց ասու խոսքը կարծես թե չեն կարամ հասցնել, հնարավոր չի, դրա համար եմ ասում։ Իսկ ես տեսաժապավենով, սիրելիներ, տունը նստած շատ մարդիկ կարան տեսնեն, ինձի անկեղծ եմ ասում, ինձի շատ մարդիկ են զանգել, 10-ից ավելի մարդիկ, մեկը Բերթից է զանգել, Բերթում նստած տեսելա, ոչ հավատքի մեջ, ոչ բան, գողական, մեկը զոն նայող է, ասեց իմ խոսքով, չասեց զոն եմ նայում, իմ խոսքով ամեն ինչ կատարվում, բայց քո ասում այդ բաները, տեսաժապավենները լսեցի, մեջս ինչ-որ բան կատարվեց, իրականում կա ինչ-որ մեկը, որտեղ դու խոսացիր, այն ինչ-որի մեջ կար, ես բացահայտեցի նոր քո խոսալուց հետո, բացահայտվեց իմ մեջ։ Եվ էլի շատ մարդիկ տուն են ստացել, որ լսել են իմ քարոզները, տեսաժապավենները, դարձի են եկել, սիրելի քուրս եւ եղբայրս, եւ հիմա Քրիստոսին են ծառայում։ Իսկ ովքեր էլ որ հավատքի մեջ են եղել ու լսում են սրանք, ամրապնդվում են նրանք էլ ավելի են մոտենում տիրոջը։ Դրա համար, եթե դուք թարգմանության իմաստով, այս թարգմանության կարգով օգնած ըլնեք, սիրելիներ, ոչ թե ինձի եք օգնում, այլ Քրիստոսին եք օգնում, այլ հոր համար եք անում դա, գործակից եք ըլնում նրա։ Պողոս առաքյալն ասում է, Տիմոթեոսը իմ կապանքների մեջ գործակիցը, որ ես կապանքների մեջ ինքը գործակից եղա։ Այսօր իմ համար շատ դժվար է թարգմանություններ անել, ես դիմեցի մի հոգու,
ինքը գումար ուզեց, շատ գումար ուզեց թարգմանելու համար, դե շատ ես չեմ ասում կի գումարի թիվը, ինքը շատ ասեց, հետո ցածրացրեց, բայց դե հնարավորությունը չգիտեմ, չկա։ Իսկ եթե դուք ունեք այդ շնորհքը, տվեք տիրոջս, իրենի քուրիս եւ եղբայրս, կամ տվեք իմ հետ եւ թարգմանություններն արեք, դուք հաստատ համոզված եղեք, որ եւ երկրի վրա, եւ երկնքում մեծ վարձ կունենաք, եթե սա անեք։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, այսքանով ես ուզում եմ դիմել ձեզ, ու արդեն սրանից հետո կսկսվի այն շարանը, աստվածաշնչյան հիմքերի շարանը, որը շատ կարևոր է, ես խորհուրդ կտամ, որ մեջ չտաք, ամենը լսեք, կարճ-կարճ քարոզներ են, կարճ-կարճ բացատրություններ են, ես կուզեմ, որ մինչև անգամ մի քանի անգամ լսեք, հիշեք, մտարության մեջ պահեք, որտեւ ձեր կյանքի մեջ ամեն րոպե, ամեն վայրկյան դա պետք է գալու ձեզ, ամեն պահի մեջ պետք է գալու այդ հիմքերը, չի լինի մի հատ պահ, մինչև քնա, որ պարկում ես քնելու, ոնց պետք է անես, ինչ պետք է անես, որ քնես, հիմք ասա աստվածաշնչյան, առավոտը քնից զարթնում ես, ոնց պետք է անես, մտնես տիրոջ, այդ ներկայությունը քո միջից չտաս ուրիշ ինչ որ աշխարհի իրավիճակներին, բոլոր հիմքերը, քայլը, շարժվելը, աշխատանքի մեջ, դու չգիտես հանգստի մեջ, ամեն իրավիճակի մեջ պետք է այդ հիմքերը, որովհետև այդ հիմքերն են առաջնորդում ամեն մարդու, ամեն հավատացյալ մարդու, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Լավ, այսքանը, այսքանով իմ օգնության խնդրանքը ձեզ, եթե կարաք, եթե ունեք, խնդրում եմ մի մերժեք, որովհետև նորից եմ կրկնում, Աստված անտես չի անի ձեր օգնությունը եւ մեծ բարձրահատույց կլինի ձեզ։ Այսքանը, ոչինչ չթողնենք նորից գա, եղեք օրհնված Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։